Զատիկ։ Կարմիր, մեջքին պուտ-պուտ նախշեր, թևեր ունեցող կլոր բզեզ, Զատիկ։ Զատիկը տոնական օրերին է սովորաբար հայտնվում։ Դե, պատմիր, ինչ գիտես։ Նա հաջողություն է բերում և մեծերը և երեխաները նրան օգտագործում են։ Երեխաները շատ ժամանակ բռունցքին դնում են Զատիկին և ասում են. «Կարմիր բզեզ», և ասում են. «Աղջիկ տղա, աղջիկ տղա, որի վրա ընկնի աղջիկ կամ տղա, նա էլ կծնվի»։ Եվ մեծերը սովորաբար օգտագործում են Զատիկին, երազանքներին դնում են և երազանք են կատարում։ Երբ Զատիկը թռնում է, կիրականանա։ Եվ վերջինը, երբ մեծերը շատ ժամանակ ձեռքին երբ պահում են Զատիկին, թռնում է, ուրեմն լավ եղանակ է սպասվում, բայց եթե չի թռնում, ահավոր։ Եվ Մի փոքր էլ կպատմես Զատիկ միջատի մասին, որ իմանա։ Զատիկը, նա երբ ծնվում է, շատ նման է սարդի և որդի խառնուրդի։ Նա շատ ժամանակ ուտում է պստիկ միջատների, ոչիլների։ Եվ նա երբ կուկլկա է դառնում, նա շատ հետաքրքիր ձևի է դառնում, կլորավուն կուկլկա է դառնում, և երբ ծնվում է Զատիկը, նա դեղին է, առանց պուտերի։ Նա կանգնում է արևին։